Վանաձորում հերթական ընտրություններն են։ Սայդ Նովայի անվան 10-րդ ավագ դպրոցում աշխորհրդի նոր նախագահին են ընտրում։ Թեկնածուները երկուսն են՝ Անի Սարգսյանն ու Լիլիա Ափիցարյանը։ Վերջիններս մինչ ընտրությունները սկսելը, ինչպես հարկն է, անցեն կացրել ընտրական քաոսդարշավ, շրջել են դասարաններով և դպրոցի աշակերտներին ծանոթացրել իրենց ծրագրին։ Ընտրվելուն պես կկազմակերպեմ տարբեր սեմինարներ, թե ուսուցողական և թե ժամանցային։ Որոշել եմ, որ ամեն տարվա վերջում կկազմակերպեմ մրցույթներ, լավագույն աշակերտ և լավագույն դասարան մրցույթները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին այստեղ փոխարինում էին դպրոցի ուսուցիչների և աշակերտների կողմից ընտրված հանձնաժողովը իր նախագահով, ընտրության ընթացքին հետևում էին հատուկ նշանակված դիտորդները և թեկնածուների վստահված անձիկ, ընտրությանը մասնակցող աշակերտների հոսքին հետևում էին ոստիկանության աշխատակիցները, ընտրական օրը չէր վրիպել նաև լրատվամիջոցների աչքից։ Ըստ դպրոցի փոխտնօրեն Տաթևիկ Փնջյանի խախտումներ չեն եղել, ամեն ինչ սահմանված կարգով է ընթանում։ Աշակերտական խորհուրդը ունի բավականին մեծ լիազորություններ, նրանք կարող են նույնիսկ մասնակցել մանկավարժական խորհրդի նիստերին, դպրոցի աշակերտների պահանջները, շահերը, ցանկությունները նրանք կարող են ներկայացնել և հանդիսացողը հենց աշխորհուրդն է։ Դպրոցի 216 աշակերտներից, որոնք բոլոր իրավունք ունեն մասնակցելու աշխորհրդի նախագահի ընտրությանը, այս պահի դրությամբ մասնակցում են 90 աշակերտներ, հանգիստ է ընթանում, միջադեպեր չկան։ Պատահարներ չեն գրանցվել ընտրությունների ժամանակ, բոլորը լավ են ընթացել և հուսով եմ չի լինի։ Ընտրությունների ավարտից անմիջապես հետո ընտրական հանձնաժողովը ուսուցչական կոլեկտիվի հետ քվեատուփը տեղափոխեցին դպրոցի աշխորհրդի սենյակ, որտեղ սկսվեցին հաշվել քվեաթերթիկները։ Քվեարկության արդյունքներն այսպիսին էին. ընտրություններին մասնակցած 186 ընտրողների 60%-ը քվեարկել էր Անի Սարգսյանի օգտին, ձայների 39%-ը բաժին էր ընկել Լիլիա Ափիցարյանին, քվեաթերթիկների ընդամենը 1%-ը ճանաչվեց անվավեր։ Այսպիսով Վանաձորի Սայդ Նովայի անվան 10-րդ ավագ դպրոցի աշխորհրդի նոր նախագահը ընտրվեց Անի Սարգսյանը։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։